Սիրելի հայրենակիցներ, հիշում եք, որ կալուկացի օլիգարխը ի պատասխան լրագրողի ասում է, որ եթե չլինեին քրեական գործերն իր նկատմամբ, քաղաքականությամբ չէր զբաղվելու։ Եվ սա թերևս լավ ամփոփում է այն, ինչ տեղի ունենում վերջին 3 օրերի ընթացքում խորհրդարանում։ Մենք քննարկում ենք 25 թվականի բյուջեի կատարողականը և ընդդիմություն չի մասնակցում այս քննարկումներին։ Գիտեք ինչու՞։ Որովհետև հատկապես ընդդիմադիր հայացքներ ունեցող մեր սիրելի քաղաքացիներ, ընդդիմությունը չի գալիս խորհրդարան ձեր շահերը ներկայացնելու։ Ընդդիմությունը խորհրդարանում ունի մեկ գործառույթ՝ պաշտպանելու սեփական գույքը, ապօրինի ծագում ունեցող գույքը։ Եվ սա արել է վերջին 5 տարիների ընթացքում և սա անելու է հետ այսու։ Եվ այս քննարկումների բացակայությունը ի ցույց է դնում հետևյալը՝ նրանք թքած ունեն Հայաստանի Հանրապետության վրա, թքած ունեն մեր ապագայի վրա։ Եվ ինչ, սիրելի ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիներ, գոհ եք արդյոք ձեր շահերը ներկայացնող այս խմբակների ներկայությամբ։